Ողջույն բոլորին, ձեզ հետ Աննան է, օրը հրաշալի է, ուրեմն օրը վլոգի օր է։ Այսօր ինձ համար շատ կարևոր օր է երկու առումով։ Ներողություն եմ խնդրում դրսի աղմուկի համար։ Առաջինը դա այն պատճառով է, որ այսօր ես պետք է ստանամ իմ մագիստրատուրայի դիպլոմը։ Երկրորդ պատճառը գաղտնիք է կամ անակնկալ, ինչպես կուզեք ասեք։ Եվ եթե դուք պատրաստ եք, ես ձեզ հիմա 3 հաշվին կներկայացնեմ այդ անակնկալը։ 1 2 3 Ահա եւ իմ անակնկալը, ես կտրել եմ մազերս, ներկել եմ մատերս եւ ինձ զգում եմ միանգամայն նորմալ։ Եվ ձեզ էլ խորհուրդ եմ տալիս, եթե զգում եք, որ դեպրեսիա ձեզ վրա է գալիս, կատարեք կտրուկ փոփոխություն եւ հաստատ գողի կմնաք։ Խոսքով այնքան թեթև եմ ինձ զգում, որ չափին շատ երջանիկ, շատ լավ է կտրել, շատ գոհ եմ, մի խոսքով ուրա։ Կոմենտներում դուր է գալիս իմ նոր տեսքը, թե ոչ, և որ տեսքով է ես ավելի գեղեցիկ։ Հիմա ես պետք է շարժվեմ տուն, ամուսինս գնահատի ինձ, և արդեն գնամ դիպլոմը ստանալու։ Ինպես որ տեսնենք ինչ ռեակցիա կտա։ Նախ ասեմ, որ ամուսնուս նույնպես շատ դուր եկավ իմ նոր օբրազը եւ ինձ նույնպես շատ է դուր եկել ու ոչ մի գրամ չեմ փոշմանում, որ կտրեցի մազերս, թեպետ միշտ երկար մազի կողմնակից եմ եղել, բայց գտնում եմ, որ ավելի լավ է կարճ լինի ու գեղեցիկ ու խնամված, քան երկար ու չորացած տակերով, մի խոսքով։ Ուզում եի պատասխանել մի երկու հարցի, որ շատ եք ինձ գրում։ Առաջինը ուզում եմ ասել, որ 1 կիլոգրամ նիհարելու համար օրգանիզմում պիտի լինի 7700 կիլոկալորիայի դիֆիցիտ, այսինքն 7700 կիլոկալորիայի պակասը օրգանիզմից հանում է 1 կիլոգրամ։ Դա այդպես։ Հաջորդը շատ եք հարցնում ինձ, արդյոք սուրճը գիրացնում է, թե ոչ։ Եթե սուրճը խմեք առանց կաթի, առանց սերուցքի, շաքարի, ապա ոչ, իսկ եթե շաքարով եւ այլն, ապա այո։ Եվ ուտելուց ես խորհուրդ չեմ տալիս ջուր խմեք կես ժամ առաջ ուտելուց կամ 1 ժամ հետո, ուտելու ընթացքում ստամոքսի համար էլ լավ չէ ջուր խմելը, այնպես որ խորհուրդ չեմ տալիս։ Դա էլ այդպես, ինչ վերաբերում է դիպլոմի, ես ասել եմ, որ այսօր պիտի գնամ դիպլոմը վերցնեմ, բայց խնդիրներ առաջացան ու ես չեմ գնա, հետո կգնամ, կվերցնեմ ուղղակի, իհարկե կարմիր դիպլոմը իմ, մի խոսքով։ Այնպես որ այսօր երևի թե պլանը մի փոքր փոխվեցին, բայց կաշխատեմ դուրս գալ քայլելու, որպեսզի ծախսեմ կալորիաներ։ Տրամադրությունս իհարկե հրաշալի է, շատ է օգնում մազեր կտրելը, թարմացնում է, մի տեսակ ոգևորում է, կյանքով է լցնում, այնպես որ ձեզ եմ խորհուրդ տալիս, եթե երկար ժամանակ մտածում եք անեք թե ոչ, ապա անպայման արեք։ Ես ինձ համար արդեն միսկին նվազել, ծիրան և գիլաս, ու ուզում եմ մի փոքր ուտել և ձեզ հետ զրուցել, ինչի մասին եմ ուզում զրուցել։ Նախ ուզում եմ ներողություն խնդրել, որ ձեր կոմենտներին սկսեմ կամ ավելի ուշ պատասխանել, կամ երբեմն նաև չպատասխանել, որովհետև արդեն դուք շատ եք և ինձ շատ դժվար է, ամբողջ օրը ես ստիպված եմ լինում կոմենտ գրել, որպեսզի բոլորիդ հասցնեմ պատասխանել ու հանկարծ չնեղացնել, բայց ուզում եմ ասել, որ եթե անգամ չեմ պատասխանում, ապա հաստատ նայում եմ, հաշվի եմ առնում ձեր բոլոր հարցերը, ես անպայման կանդադառնամ հերթով, միայն թե պետք է որոշ ժամանակ սպասեք, որովհետև ամեն օր վիդեո նկարել չեմ կարող և հերթով անդրադառնում եմ բոլոր թեմաներին։ Ինչ վերաբերվում է, շատ հարցեր եք ինձ գրում տարբեր թեմաներով, ես ուզում եմ ասել, որ ամենատարածված հարցի պատասխանները ես յուրաքանչյուր վիդեոյի տակ նկարագրությունների բաժնում գրել եմ, այսինքն այն հարցերը, որոնք դուք ինձ տալիս եք, ես գրել եմ կողքը պատասխանները, այնպես որ եթե ինչ-որ բան է ձեզ հետաքրքրում, նայեք, ես անպայման պատասխանները դրանց գրել եմ։ Էլ ինչ էի ուզում ասել, եթե անկեղծ լինեմ, մի փոքր տխրեցի, որ դիպլոմս չգնացի ու ինքս չստացա, ուղղակի հարց էր եղել, ինչ-որ թերթիկ էին կորցրել, առանց այդ թերթիկի չեմ կարող ստանալ, ես առանձինով կգնամ, կվերցնեմ, կարևորը ավարտեցի, երկար էի սպասում ավարտելուն, որպեսզի արդեն սկսեմ աշխատել, արդեն կայանալ, ես շատ եմ դրան սպասում, ոնպես որ այսօր իրականում ինձ համար տոնական օր է, անկախ նրանից ես գնացի ստացա, թե հետո պիտի վերցնեմ, ամուսինս տնից դուրս եկել, ինձ թվում է զգուշակում եմ ուրեն ա գնացել, երևի թե ես ծաղիկներ նվեր կստանամ, մի խոսքով տղաս իր գործերով, ես իմ մրգերով,
ամուսին է սեր իր գործերով տեսնենք, ինչ անակ ենք անե ինձ սպասվում, կամ սպասվում է արդյոք, թե ոչ, ես նայում եմ, ես եմ լուսավորությունը լավն է, թե ոչ, որով հետև ես տես աղցիքները մի փոքր, եթե լավ լույս չի ընկնում սենյակ, ապա լավ չեն նկարում։ Ամենայնին ես նորից դուրս եկա տնից, որպեսզի գնամ մանգամ, որովհետև այսօր մանչ եմ եկել, իսկ եթե ես մանչ եմ գալիս, իմ խիղճը հանգիստ չի, այնպես որ պիտի գնամ անպայման, ծախսեմ կալորիաներս, որ հանգիստ խիղճով վայելեմ նոր արտաքինը։ Ես մի բան հիշեցի, որ կուզենամ ձեզ խնդրել, ես արդեն ունեմ Instagram-ի եւ Facebook-յան էջեր եւ նրանց լինկերը կթողնեմ նկարագրությունների բաժնում, խնդրում եմ մտեք եւ գրանցվեք, որպեսզի այնտեղ նույնպես շփվենք, մանավանդ որ շատ հարցեր եք ունենում, կոմենտների փոխարեն կարող եք Facebook-ով գրել ինձ, նկարներ կտեսնեք, մի խոսքով, այնպես ոչ, եթե ցանկություն ունեք, ապա անպայման գրանցվեք։ Ես թվում է, ես այսքանով կավարտեմ, որովհետև ես բավականին շտապեցի ու շատ շուտ եմ դուրս եկել արևը խայտառակ, ես երևի հիմա կգնամ այգի, մի ժամի չափայգու կքայլեմ ու տուն կգնամ։ Այսօր այսքանով ավարտենք, դիպլոմս այսօր ինձ մոտ չի լինի, չեմ կարողանա ստամ, բայց անպայման Instagram-ում նկարը կգցեմ, այնպես որ եթե գրանցվեք, կտեսնեք։ Այսօր այսքանը, սիրում եմ ձեզ, համբուրում եմ եւ ասում եմ, որ մենք անպայման կհանդիպենք։